երբ որ տերորիստներին տանում է եկեղեցի, կողքն էլ կանգնում է, օրհնություն է ստանում կաթողիկոսի եղբորից, իսկ դրանից մի քանի ամիս անց հետո էլ այդ նույն խմբից մարդիկ են գալիս եւ ԱԱԾ-ի կողմից ստեղ չեզոքացվում տերորիստական ակտեր նախապատրաստելու գործի վրա։ Այդ ամենը ես էլ եմ ասում, դրա հետևից գնալ է պետք։ Շատ-շատ է ուշացել մեր պետությունը, շատ-շատ, աններելիորեն շատ, բայց դե սա այն դեպքն է, որ լավ է ուշ, քան ավելի ուշ, հա, այսքան։ Ես որ գոնե իմ հրապարակային հաղորդակցության շրջանակներում բազմիցս եմ խոսել այս սպառնալիքի մասին, որ նման խուլիգան կազմակերպությունը մինչև հիմա մոնոպոլիստ է Հայաստանում եւ այլն եւ այդպես շարունակ։ Որ կազմակերպությունը։ Էլեկտրոէներգիայի մոնոպոլիստ կազմակերպությունը, որի օրոք մինչև հիմա թաղամասերում օրը մեկ լույսը կարող է գնա ու գնա։